Չգիտեմ ձեզ ինչ կանա բայց դաշկիր ժամանակից արվեստա գերը ժամանակից արվեստը կարծես ինքը կան լինի ընդհանրապես արվեստի մեջ ինքը կարծես առանձին մի տարակ ունի առանձին միջով լինի որը հետ կապ չունի բանի հետ դասական սկզբունքներով արվող արվեստի հետ քանի որ դասական սկզբունքը վարպետության վրա է երբ որ դու մի բան սովորում ես կոսուցից եւ ամբողջ կյանքը փորձում ես դա կատարելագործել դրանով ապրել որպես աշխատանք Եթե փոխանցում ես որ աշխատելու։ Բայց ժամանակից արվեստը ուրիշ սկզբունքներ ունի։ Ժամանակից արվեստը բոլորի համար է։ Այսօր դուք շատ եղած կնեք եվրոպական կամ որևէ մոդի երկրի ժամանակից արվեստի տանգարաններով եւ շատ գործեր նայելից ակամայից ասում եք ես էլ կարամ անեմ։ Այս դիանալոգի նկարով չի ուրչան։ Այս նկարը ես էլ կարամ անեմ այս գործից։ Հասկանում եք, եթե ժամանակակից արվեստի գրավչությունն է, որ այսօր պատկերացրեք, եթե էլի եվրոպական թանգարաններից խոսենք, շատ դասական արվեստի թանգարաններ շատ այցելուներ չունեն, չաշված խոշորներ ասենք, Լուվրը, Բրիտանական թանգարանը, կան նաև ամեն քաղաքում թանգարաններ կան, չէ՞, այցելուներ շատ չունեն, որտեղ մարդիկ այնտեղ ծանրանում են, սև յետնա ֆոնով նկարներից կամ այդ թեմաներից քրիստոնեական ասվարաշնչի վերաբերյալ, եւ ամառական ցեղակերպը ժամանակի դարձ թանգարանը Ժամանակից արվեստի ցուցասրահներ, որտեղ մի շոբան կատարվում է։ Մի բան կոտրում են, մի բան եսի մի չեն անում, մի բան խաղում են, այսինքն ժամանակից արվեստը ավելի շատ բանի վրա է, գործողության մեջ լինելու վրա է։ Հետաքրքիր է, որ այդ ժամանակից արվեստի հին արմատները կարելի է քննել, ասենք Լեոնարդոյի մոտ։ Լեոնարդոն լինելով ոչ այդպես վարպետության կողմնակից, որ ինքը մենակ դրանով բավարարվեր, նաև աշխատում է շատ ուրիշ մեթոդներով եւ նյութերով